Բարձր սարգելի գործընկերներ, այսօր հավաքվել ենք քննարկելու Տավուշի և Լոռվա մարզերում տեղի ունեցած հեղեղումների հետևանքները կառավարելու նպատակով ձևավորված օպերատիվ շտաբի աշխատանքի առաջին արդյունքները և նախուզում եմ կառավարության և ժողովրդի անունից ցավակցություն հայտնել հեղեղումներին զոհ դարձած քաղաքացիների, ընտանիքների, անդամներին, հարազատներին, բարեկամներին և նախ կխնդրեմ, որ պարոն Սանոսյանը հակիրճ զեկույց ներկայացնի, թե այս պահին ինչ ենք արձանագրել և ինչ ունենք։ Համեցեք, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծագույն ապացույց, արգելի գործընկերներ, ինչպես նշվեց, Լոռու և Տավուշի մարզերում, հատկապես ափսեր և դեպերի գրավակ ավազաներում իրենց վտանգներով տրի վարարումների հետևանքով ունեն մի շարք ավերածություններ։ Մասնավորապես կարող ենք առանձնացնել հինգ տուղի, որտեղ ավերածությունները իրական են Ալավերդի Տաշիրը, Ալավերդի դեպի Այրում հատվածը, Այրումից դեպի Բարգատաշեն հատվածը և Դիլիջանից դեպի Իջևան հատվածը։ Ամենամեծ վնասները հիմնականում Ալավերդիից, այսինքն Դեպերգետի ավազանում է դեպի Բարգատաշեն ուղղությամբ, տարբեր ենթակառուցվածքներ, մասնավորապես հենվեցնիչ պետական ճանապարհը, կամուրջներ, տարբեր երկաթգիծը, ջրագծեր, էլեկտրահաղորդման գծեր, գազաթարմեր և այլ ենթակառուցվածքներ։ Ալավերդի համայնքում կան մի շարք բնակավայրեր, մասնավորապես 9 բնակավայր, որոնք կամուրջների վնասման հետևանքով ունեն Ալավերդի քաղաքի հետ կապի խնդիր և հիմա իրականացնում են այդ բնակավայրերի տարածքի ճանապարհների կազմակերպման և նրանց կապի հաստատման հետ կապված աշխատանքը։ 3.7 և Տավուշի և Լոռու մարզերում պետական տարբեր գերատեսչություններ, մարզպետարանի ներկայացուցիչներ, համայնքապետարանի ներկայացուցիչներ միասին փորձել ենք աշխատել համակարգել աշխատանքները։ Պետք է ասել, որ երեկվա դրության մոտ 105 սանտիմետր արդեն դեպեր գետում ունենք ջրի նվազում, տարբեր այլ վտակներում 50 սանտիմետր, 70 սանտիմետր ջրի նվազում, ինչը հեշտացրել է արդեն վաղ առավոտից որոշակի ապահովպաշտպան և այլ աշխատանքների իրականացում։ Ընդհանուր ունենք վնասված 14 կամուրջ, որոնցից 5-6 կամուրջ ավելի խոշոր կամուրջներ են, և կա նաև ավելի փոքր համայնքային նշանակության կամուրջներ։ Մի շարք բնակավայրեր կան, որոնք ցուցակազմվել են, դրանց մասը հրավիրվել է արդեն վերականգնել, բայց ունենք բնակավայրեր, որոնք ուներ էլեկտրոէներգիան վերականգնել հնարավոր չէ։ Մասնավորապես Լոռու մարզում մոտ 2500 բնակիչ տեղված է հոսանքից, իսկ Տավուշի մարզում մոտ 1000 բնակիչ։ Կան մի շարք հատվածներում նաև գաղտնատակարման հետ կապված խնդիրներ, ինչպես Ստեփանավերանում, այնպես էլ Ալավերդիում և Ալավերդու որոշ բնակավայրերում ու Տաշիրում։ Մենք 3 գաղտնել ենք նաև Կամուրջի կամուրջների ուղղության մասնագետների քաղաքաշինության կոմիտեի գործընկերների հետ, ովքեր իրականացրել են այն կամուրջների ձննությունները, որոնք պահպանվել են, չեն քանդվել, բայց փորձել ենք հասկանալ նրանք ինչպիսի վիճակում են։ Այսօր վաղ առավոտից նրանք ուղևորվել են այն հատվածներ, որտեղ կամուրջները քանդվել են և այդ բնակավայրերի հետ կապի խնդիր կա, որպեսզի կարողանանք տեսնել գնահատել, թե ինչ վերականգնողական աշխատանքներ կամ կարտեժանքի միջոցներ են հնարավոր ձեռնարկել, որպեսզի կամուրջները վերականգնեն։ Ամբողջ ընթացքում պրկարած առավելության աշխատակիցները աշխատել են և իրականացրել են մարդկանց տարումը։ Կան բնակավայրեր, որտեղ մարդիկ իհարկե իրենք են այս աղետի ընդառաջ դուրս եկել, պրկարած առավելությունը մասնավորապես 429 արևմտյանների տարբեր հատվածներից դուրս է բերել, որոնց մեծ մասը իհարկե ոչ 300-ը Լոռու մարզում, մնացածը Տավուշի մարզում հիմնականում այլում բնակավայրում։ Աշխատանքները մնացած ուղղություններով շարունակում են, այսօր ինչպես նշեցի, դեպքերը որոշակի մակարդակը իջել են և մեծ հնարավորություն է տալիս առկա վիճակը ավելի գնահատել և աշխատանքներ տանել։ Հիմա այն հինգ բնակավայրերը, որոնք գտնվում են Ալավերդից դեպի
դեպի հետո զախապին այդ բնակավայրերի ճանապարհներ որ բացվում, որ քիչ կա հաստատեն, մնացած աշխատանքները հիմնականում ընթացքի մեջ են։ Մեծ վնասներ է կրել նաև երկաթուղի ընդհանուր 27 կիլոմետր հատվածի տարբեր կտորներ, մոտ 2.5 կիլոմետր տարբեր հատվածներում վնասվել են, որը բավական լուրջ վնասվածքներ եւ բավական ժամանակ պահանջի երկաթուղու կապը վերականգնելու ուղղությամբ։ Շատ լուրջ վնասվածքներ ունենք եւ մեծ ճանապարհի ուղղությամբ մոտ 8-9 հատվածներում ճանապարհ կամ ամբողջովին կամ մասնակիտանվել է։ Լուրջ վնասվածքներ ունենք եւ 4 պետական ճանապարհի 5 հատվածներում, բայց 3 ամբողջովին ապահովաշտան աշխատանքները հնարավորություն տվեցին ճանապարհ կետուց վնասված, բայց անսանելի պահպանել։ Լավ առավոտից արդեն հնարավոր է նաև երթևեկել այն բաղկաթաշեն հատվածով 3 գրածածկեր ճանապարհը, բայց շատ մեծ վնասներ չկան եւ ճանապարհը արդեն երթևեկելի է։ Հիմնական քաշտերեկությունները սա է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Սանոսյան։ Նախ ես կուզենայի անդրադառնանք զոհերի եւ անհետ կորած համարվող քաղաքացիների վիճակագրությանը։ Հիմա մենք հրապարակված թվերի շրջանակում ենք, այսինքն 3 զոհ եւ 2 անհետ կորած։ Այո, պարոն Վարդապետ, ունենք 3 զոհ, 2 անհետ կորած, ինչպես նշեցի, 429 քաղաքացի տարանվել կրկած առողջության գործընկերների կողմից։ Քաղաքացիները տեղակայվել են կամ իրենց հարազատների մոտ կամ հյուրանոցային պայմաններում, երկու քաղաքացի, որ բժշկական որոշակի հետազոտության կամ օգնության կարիք ունի, բժշկական հիմնարկներով են տեղափոխվել։ Հիմա մենք անհետ կորածների հետ կապված ինչ որոնողափրկարարական կամ որոնողական աշխատանքներ ենք իրականացնում։ Պարոն Ցուցելյան։ Այս պայմանության 7 հավատունի հետարով սաղարով և 13 մանկական պաշտուար 3 օպերատիվ խմբով ապաներ տարածներով սուպերդարություն են իրականացում, հետապոզում են իրականացում և անհետ որածների բայրը հայտան բերելու և հրդարական գործողություն իրականացնելու նպատակով։ Իսկ մենք գոնե նախնական տեղեկություն ունենք, որ վայրից են իրենք վերջին կետը գտնվելու և հավանական գտնվելու վայրերը։ Մեկի ուղղությամբ ունենք, մեկը դեռ։ Այսինքն մի մարդու վերջին գտնվելու վայրը գիտենք, մյուսինը ընդհանրապես որևէ տեղեկություն չունենք։ Իսկ որ խոսք էր գնում վարորդների հետ կապված, այդ պարզաբանվեց այդ հարցը, որ ասցիք սպայկայից երեք ալավերտիում ասցիք, որ ինչ-որ ահազանգ կա։ Այո, բավականաչափ երեք սպայկայ վարորդներից մեկի դին հայտնվել վերահսկողական գյուղի տակ։ Այսինքն երկու դեպքում է սպայկայի վարորդների մասին է խոսքը։ Այսինքն սպայկայի վարորդներից մեկի զոհվելու փաստը հաստատվել է, մյուսին մենք հիմա որոնում ենք որպես անհետ կորած համարվում։ Հաջորդը, դուք խոսեցիք տարհանված անձանց մասին, 429 անձ տարհանված է։ Տարհանված անձին ես ճիշտ հասկացա, որ որևէ մեկը կացարանի խնդիր չի ունեցել և բոլորը տեղավորվել են։ Ընդ որում ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ այստեղ էլ մեր ժողովրդի առանձնահատկությունը մենք ընդգծեցինք և տեսանք, որովհետև երեք երբ որ ես այցի ընթացքում ասում էի, բա մարդկանց որտեղ ենք տեղավորվում, ըստ էության մեծ մասը տեղավորված էին արդեն իրենց հարազատների, բարեկամների, ծանոթների տներում։ Մենք ընդհանուր առմամբ հյուրանոցի ինչքան մարդու հյուրանոցներում տեղավորելու անհրաժեշտություն ենք ունեցել։ Հա, ասած, ընդամենը մի քանի անձ տեղավորվել հյուրանոցներում, հիմնական չենց ցանկացել բարեկամներ ունեն և բարեկամների մոտ են տեղակայվել։ Նաև համայնքապետարանը ստեղծել է պահեստային կետ, որտեղ երեք ուտակել է բավական տարբեր սնունդ, որպեսզի եթե կարիքներ ունեն, և նշեցի բնակավայրեր ունեն, որտեղ հնարավոր է առաջանան առաջին կարիքներ, այդ հիմա տեղի ունենում վարչական ղեկավարների և կարիքների գնահատում, և որվա ընթացքում ինչքան էլ նշեցի այդ բնակավայրերը հիմնական կամուրջներով կտրվել են, բայց կան որոշակի դաշտային ճանապարհներ, որտեղ բարձր մեքենաներով հնարավոր է անցանելիություն կազմակերպել, և մենք փորձենք հիմա կարիքները գնահատելուց հետո
նաև սննդային հարցեր է կարգավոր։ Այսինքն Պարեստային կետում սնունդ է կուտակված, անհրաժեշտ բոլոր իրերը կան, եթե կարիքները լինի, մենք արդեն փորձենք պատակարարել, բայց այդ ուղղությամբ նաև նորից նշեմ, որ արդեն տեխնիկաները դաշտում աշխատում են, մոտ 5.5 կիլոմետր ճանապարհ պետք է հարթեցնենք, որոշակի շրջանապատենք և արդեն 5 բնակավայրերի հետ կապը վերականգնենք այդպես։ Իսկ դուք ասեք նաև, որ բժշկական հաստատություններում երկու, եթե ճիշտ լսեցի, քաղաքացի կա, իրենք խոսքը հեղեղման ընթացքում վիրավորվելու մասին է, թե ինքնազգացողության հետ կապված առողջական այլ խնդիրների։ Մենք վիրավորներ ունենք հեղեղումներից, թե չունենք։ Ոսկի երկու որ ինձ համար մասին է, մենք համբերը սանային պնակավայրից երեկ տոպանային աշխատանքների արդյունքով հավիկնոջ տարահանել ենք, մեկն է ապալա համայնքից էրի հավիկիներ բարձր անխանելություն ունեցող մեկենայի միջոցով տարահանվել ադեմոնան։ Վիրավորներ չունենք, այսինքն հեղեղումներից։ Հարգելի գործընկերներ, իսկ այս փուլում մենք ինչպես ենք պատկերացնում մարդկանց վերադարձը իրենց տներ, վաղա դեռ այս թեմայով խոսել, թե արդեն մենք կարող ենք սրա մասին մտածել, քննարկել։ Կարծում եմ դեռ վաղ է այս մասին խոսել, ուղղակի այսօրվա գետի մարդկանցի իշխանը հնարավորություն տվեց մի շարք տեղերում, որտեղ մենք նախանշում ենք, որ եթե տեղուներ շարունակվեն ապահի տեղերից էլ է տեղահանել, միգուցե դեռ այդ տեղերից տեղահանենք, բայց տեղահանվածների վերադարձը դեռ վաղ է, հատկապես այդ որոշ տներում և շենքերի հարակից դեռ շարունակում է ջրի որոշակի քանակ մնալ։ Փրկարար ծառայության մասնագետները առավոտից սկսել են ջուր մղող պոմպերով, արդեն հաշվի առնելով գետի մակարդակը նվազել է, այդ շենքերի հարակից հատվածներից ջուրը մղել դեպի գետ, 50-ից ավել նաև ավտոմեքենաներ ունենք, որոնք բակերում կանգնած ջրածածկ են եղել, սա նախնական տվյալներ են, որոնք կարող են նույնպես ավելանալ այս տվյալները, այնպես որ գետի մակարդակի իջեցնելը մեզ վաղ առավոտից արդեն հնարավորություն է տվել ավելի լայն աշխատանքներ իրականացնել։ Իսկ եղանակի տեսությունը մեզ ինչ ասում, առաջիկա օրերին խնդիրներ ունենալու ենք, թե գետերի մակարդակը շարունակի նվազել։ Հարգելի գործընկերներ, երեք Ալավերդիում և Տաշիրում մեր գործընկերները և ժողովուրդը ինձ տեղեկացրին, որ նախկինում էլ ջրհեղեղներ եղել են և պարզվեց, որ պաշտոնական արձանագրված տվյալներով Տաշիրում արձանագրվել է 1972 թվականի հուլիսի 5-ին և 1983 թվականի մայիսի 18-ին, ընդ որում հետաքրքիր է, որ նախորդ երկու դեպքերում էլ ջրի ծավալները ավելի շատ են եղել, քան երեք արձանագրված հեղեղումը, իսկ Ալավերդիում, Տեբետ գետի ավազանում և Ալավերդիում մի ջրհեղեղ արձանագրվել է 1959 թվականի մայիսի 19-ին և երկրորդ ջրհեղեղը 1966 թվականի մայիսի 16-ին։ Եվ հետաքրքիր է ուղղակի վիճակագրության համար 59 թվականի հեղեղումը ավելի ուժեղ եղել, քան մեր հիմիկվա ունեցած հեղեղումը, իսկ 66 թվականինը ավելի թույլ է եղել։ Եվ այս առումով իհարկե մենք նաև պետք է վերլուծենք և փլուզված հատվածների ինժեներական լուծումների մասին և ընդհանրապես ճանապարհաշինության ոլորտում, Էրեկ Պանոսյան, մենք խոսում ենք դրա մասին, տեսնենք մենք զուտահեծակարգային տրամաբանության մեջ ինչ ունենք վերանայելու, որովհետև հիմա տեսեք, Էրեկ մենք քննարկում ենք, Պանոսյան, եթե ես սխալ գիտեմ, խնդրում եմ ինձ ուղղել, որովհետև նույն հաղարծնի հատվածում մենք, եթե չեմ սխալվում, 18-19 թվին ենք իրականացրել ճանապարհի նորոգումը, բայց այդ ճանապարհի նորոգումը իրականացնելու ժամանակ մենք օրինակ Առափնյա հենապատերին անդրադարձ կատարում ենք, ինչ կասեք սրա մասին, ասենք հիմնանորոգում, միջին նորոգման ժամանակ ակնհայտորեն չենք անդրադառնում այդ թեմային, բայց հիմնանորոգման ընթացքում մենք այս ափամերձ հատվածների հենապատերին անդրադառնում ենք, թե չէ։
Հավատը դուք ճիշտ նշեցիք, մի շնորհակալ ժամանակ ենք անդրադառնում, միայն ասֆալտապատ հատվածի վերին չեն ենք փոխում, բայց հիմնանորոգումների ժամանակ մի շարք հատվածներում լինում է, որ մենք առկա հենապատերում, եթե կան խնդիրներ, որոշակի ամրացումներ անում, բայց ակնհայտ է, որ պետք է ընդհանուր վերանայել, միգուցե նաև գետերի հուներում իրականացնել մարկերման աշխատանքներ, որովհետև հաճախ երբ որ որոշակի ծառեր, թփեր, որոնք փոխում են դրանք հետագայում նման դեպքերում ջրի մեծ ծավալի դեպքում, սկսում են որոշակի խնդիրներ առաջացնել։ Նաև դուք համատություն հասկացրեցիք, թե տարբեր տարիներին ինչ հեղումներ են եղել, այս հեղումների բարդությունը նաև նրանում է, որ այս տարիներին մի շարք կառուցապատումներ կամ կառուցներ են ավելացել, տարբեր ենթակառուցվածքներ, գետին զուգահեռ ջրագծեր, գազատարներ, ոռոգման համակարգեր, ինչն էլ բերել է նրան, որ հիմա այս վարելման արդյունքում հսկայական վնասվածքներ ունենք և մի շարք ավելված ենթակառուցվածքներ, որոնք պետք է գնահատեն։ Իսկ մենք տների բնակելի տարածքների ավերածության փաստ ունեցել ենք, թե չենք ունեցել։ Ես երեկ Հաղարծին գյուղում փաստորեն մենք 2 տուն ջուրը քշելա, բայց դա ինչքան հասկացա նաև նախկին սողանքի աղետի գոտում գտնվող տներ էին, որոնց վերաբերյալ նախկինում մենք արդեն գիտեինք, որ այդ տները պետք է ապամոնտաժվեն և նախկինում արդեն իսկ քաղաքացիներին, սեփականատերերին կառավարության կողմից փոխհատուցում տրվել էր, ես ճիշտ հասկացա, թե պարոն Մարսպետ, գուցե դուք տաք տեղեկատվություն։ Արգելի փոխելեր իմ ունեցած տեղեկատվության երկու տուն հենց մեկ կիսակարգում, մեկը ապուցված է սողրակի, ով երկուս դեմ մարդիկ են ժամանակ հրաժարվել են, միտը ռիսկ։ Այսինքն այն ժամանակման իրազեկված են եղել, որ խնդրահարույց է տունը և պետք է լքել, իրանք են հրաժարվել և դուրս չեն։ Իրանք են հրաժարվել և դուրս չեն։ Ուրիշ տեղ բնակելի տարածքների ավերման փաստ ունենք։ Բավականին բավական շատ են, թե առանձնատներ, սեփական տներ և հատկապես շատ ավերված, պարոն Սամսոն, ավերված ախակի բավական բնություններ կան, հատկապես դեպի գետի երկու ափին, գետի երկայնքով կան տարբեր առանձնատներ, ինչպես նաև ռեստորանային համալիրներ, գազալցակայան, տարբեր տեսակ, այսինքն չենքեր շինություններ տարբեր նշանակության, բավական մեծ ավելացումներ ունեն։ Նաև հսկայական ավելացումներ ունեն, հատկապես Այրումից դեպի Բանգլադեշ-ն ապատում այդ իների, այդ տարածքը բավական հայտնի է որպես գյուղատնտեսական գոտի, որտեղ մի շարք այգիներ կան և լուրջ վնասվածքներ կա, բայց ինչպես նշեցի, մենք քաղաքաշինության կոմիտեի երեք տեղ կառուցները կարողացանք դիտարկել, որոնք որ կանգուն են և նրանց վիճակը գնահատել, այսօր պայմանավորվել ենք, որ ջրի մակարդակի նիշներով պետք դուք երեք տեսակ, որ Ալավերդում մի շարք բազմաբնակարան շենքերի հիմքեր են ջրի մեջ, կամ առաջին հարկի մի մասը այսօր մասնագետները իրականացնել նաև այնտեղ աշխատանքներ, տեսնելով շենքերը արդյոք վնասվել են կամ ինչ չափով են վնասվել։ Շատ լավ, ես ճիշտ լսեցի, որ Բագրատաշենի ճանապարհի երթևեկությունը վերականգնվել է, այսինքն չէր ավիրվել ճանապարհը հեղեղման հետևանքով։ Որոշ վնասներ տվել է, որտեղ մի քանի ժամ ջուրը ճանապարհով է անցնում, կարծես գետի վերածվածքներ ճանապարհը, բայց մեծ ավելացումներ չկան, երեկոյան արդեն հնարավոր էր բեռնատարներով երթևեկել, այսօր արդեն մարտատարներով նույնպես անցանելի։ Բայց հիմա Բագրատաշենից մտնում են, ինչպես են շարունակում ճանապարհը, մենք այսինքն երթուղի ունենք, որը ավերված չի, դեպի նոյեմբեր ընթանող ճանապարհը նորմալ վիճակում է։ Բագրատաշենով են գնալ նոյեմբերյան, Իջևանից հետո ճամբարակ, Սևան, Երևան ուղղությամբ։ Իմիջայլոց ես որ առավոտյան ես տեսա, որ հաղորդագրություն էր տարածվել, որ Իջևան, Դիլիջան ճանապարհը փակ է, բայց փաստացի փակ չի, մարզպետի հետ էլ խոսեցի, այդտեղ ինչն էր այդ հաղորդագրության պատճառը։ Քանի որ մին հատվածներում լուծումներ, այնտեղ 3 ամբողջ օրը
100 հազար մեքենաներով հիմնականում մեծ փոշոտ քարերով փորձել են ապահովական աշխատանքներ անել, դրա համար այդ ճանապարհի երկարությունը հիմնականում կամասան դադարեցվել է, որպեսզի նա շինարական ընկերությունները կարողանան աշխատել, հետո պտանկական ճանապարհի կանգնելու որպես որոշ հատվածներում կանգնել են։ Բայց ինչպես նշեցի, այս ցավալի աշխատանքը կարծես բավական ախնավետ եղավ եւ կարողացան ճանապարհի թեկուզ վնասված բայց այդ ամբողջները պահպանել։ Հիմա ուզում եմ հասկանալ, Պաստորեն Բագրատաշենից մինչև Իջևան ճանապարհը գործում է, իսկ Բագրատաշենից Ալավերդի հնարավորություն կա երթևեկելու թե չէ։ Ոչ, պարոն վարչապետ, մենք մի շարք պատասխաններում ենք այս ճանապարհ վնասվածը եւ բավական դուրս վնասվածներ կան, հավասար կա ամբողջ ճանապարհը անանցանելի։ Ալավերդի Վանաձոր ճանապարհը միայն Օձունով, Օձուն Ստեփանավան երթուղով Ալավերդի Վանաձոր M6 ճանապարհը չի գործում։ M6-ներ դա ես ճիշտ եմ հիշում։ Դա երբ չի գործում, պարոն վարչապետ, այնպես Ալավերդից դեպի Վանաձոր այո կանգնած։ Հիմա պարոն Սանոսյան, ո՞նց ենք մենք իրականացնելու այդ ավերված հատվածների վերականգնման հետ կապված կոնկրետ պլան ունենք, ընդհանրապես հաշվարկ ունենք, քանի կիլոմետր ճանապարհ է, որ ավերվել է։ Այսինքն ավերվել նկատի ունեմ, որ վերջ կտրված է այլ տեղով, թեկուզ միակողմանի երթևեկություն չկա, եւ քանի կիլոմետր ճանապարհ է, որ մասնակի է վնասվել։ Մեծագույն ապետ, միգուցե կիլոմետրերով մեծ չեն, որտեղ շատ հատվածներ 20 մետր, 50 մետր հատվածներ են վնասված, բայց հատկապես այն վերջ ճանապարհը շատ վնասվածներ ունի, հաշվի առնելով, որ 3-4 հատվածներում ամբողջ ճանապարհ չկա, այսինքն միջև բարակից ժայռ ամբողջ ճանապարհը ամբողջ հատվածով կանգնած է, ուստի բավարարել են մեզ դնելու եւ որոշակի նաեւ երկար ժամանակ պահանջի, ավելի հեշտ կլինի վերականգնել այնտեղ ճանապարհի 5 վնասված հատվածները, հաշվի առնելով որ մասնակի վնասումները M4-ը կներեք, հա, Իջևան դիլի հատվածը փոքր այն արագ վերականգնել, որպեսզի ամբողջովին գողնակության այդ խնդիր չունենա, իսկ M6 ճանապարհի իրականացող աշխատանքները ավելի երկար ժամանակ եւ ռեսուրս են պահանջում։ Հիմա հարգելի գործընկերներ, սկզբնական փուլում գոնե Բագրատաշեն Ալավերդի հատվածը, որ թեկուզ Օձունով հնարավորությունը լինի երթևեկությունը վերականգնել, հետո մնացած հատվածներն են, այսինքն միջպետական հաղորդակցությունը երկու այլ ընտրանքով նոյեմբերյանով եւ Ալավերդիով վերականգնենք, նախ սկզբնական առաջնային խնդիր դա համարենք եւ մնացածը արդեն իհարկե բոլոր կետերն էլ սկզբունքային են։ Իսկ հաղարծնի ճանապարհը մենք այս պահին կարող ենք վստահասել, որ առնվազն որոշակի երթևեկության համար մենք մեզ հաջողվեց պահպանել, էլ կասկածներ չունենք։ Եթե մակարդակը եթե չփոխվի, կարող ենք ասել, որ երեք ակտիվ աշխատանքները իրենց դերեփաղացին։ Ես բավական նաև ցանկանում եմ նշել, որ երկաթուղու հետ կապված վնասվածները նույնպես բավական լուրջ են։ Երեք նաև Ալավերդին հանդիպում են ցանկ կարգուկասան երկաթուղու տնօրենի եւ աշխատակիցների հետ։ Այսօր մասնագետներ կգան, ովքեր կշարունակեն գնահատել, թե ինչ վիճակում են գտնվում վնասված հատվածները, այնտեղ անելիքները մեծ են եւ պայմանավորվել են, որ այդ առնվում ինչպես կառավարությունը տարբեր ուղղություններով պատրաստ է աջակցել, որպեսզի նրանց արագ վերականգնեն, հաշվառելով եւ տնտեսական առնվումներ եւ ուղղությունների կառավարումների մեջ երկաթուղու կարևորները։ Կտրված բնակավայրերի հետ կապված խնդիրները մենք նախ կարճաժամկետ հարցեր կարողացանք լուծել եւ հիմա, այսինքն կտրված բնակավայրերի հաղորդակցությունը վերականգնելու առումով մենք ինչ պլան ունենք, նախ քանի կտրված բնակավայր ունենք այս պահի դրությամբ։ Երեքվա դրությամբ 11 էի, այսօր կարող ենք ասել 9-ը, հաշվի առնելով որ դեպի հապաղ գնացող հատվածում այնպես ճանապարհ դեր վնասված է, բայց արդեն դրի նվազման հետևանքով մի փոքր հատվածով անցանելություն հնարավոր է, իսկի հատված եւ ծաղկաշատ բնակավայրերը կարող ենք ասել, որ արդեն Ալավերդի քաղաքեր կապ ունեն, բայց դրանից դեպի գետի հունով ներքև շնող Թեղուտ եւ Նեղոց բնակավայրերը, Աջափի բնակավայրերը, իրենք երեք բնակավայր իրար հետ կապ ունեն, բայց այն լեզով դեպի Ալավերդի կապ չունեն,
Մենք այստեղ մոտեցում ունենք նաև Իջևանի կողմից որոշակի դաշտային ներողություն, Նոյեմբերյանի կողմից որոշակի դաշտային ճանապարհով։ Հիմա այնտեղ որ աշխատանքներ իրականացվում, նաև ընդեցի մարտերման աշխատանքներ, և ունենք բնակավայրեր ծախ ափին, ապեն Ավտալա, Կարկով, Տոչկան, մեծ այլում և փոքր այլում, որտեղ ինչպես նշեցի, հիմա իրականացվում է գիշերը տեխնիկա ենք տեղափոխել, մեծ տեխնիկաներ ենք տեղափոխել ճանապարհաշինարարական, որպեսզի կարողանա արագ լուծումներ գտնել, նաև որոշակի շրջանապատեն արկա անտառային դաշտային ճանապարհը, հաշվի առնելով, որ Ավտալա բնակավայրը քաղաքատիպ բնակավայր է, այս պահին կարծես մեծ խնդիրներ չկա, կամուտներում որոշակի ապրանքներ եղել են, մարդիկ գնումներ իրականացրել են, ինչպես նշեցի, նաև վարչական ղեկավարները կարիքները գնահատում են, մենք պատրաստենք սրկարար ծառայության գործընկերների հետ տեղեկատվային տարբերակով, թե դաշտային բարձր մեքենաներով ծնունդ հասնել իրականացի կարիք ունի։ Հիմա քանի բնակավայր կա, որ մենք վստահ չենք, որ մի շաբաթվա ընթացքում կհաջողվի վերգետնյա, ասենք ցամաքային ճանապարհ վերականգնել, որ ավելի երկար կտևի, քան ասենք մեկ շաբաթ։ Հիմնականում այդ ծախսերի բնակավայրերն են, Ավտալա, Այրում, Ճոճկան, այդ հատվածի բնակավայրերն են, որտեղ երկու կամուրջ կա, N6-ից, որոնք կապում էին այդ բնակավայրերին, երկու կամուրջներ բռնուցվել են, կամուրջներից մեկը ամբողջովին բռնուցվել է, մեկը այսօր, երբ որ ջրի մակարդակ միջել է, կարողացել են գործընկերները մոտենալ, նկարահանել, ինչ որ հատվածներ պահպանվել են, օրվա ընթացքում համապատասխան ընկերության կամ ճշտին ընկերության մասնագետները կմոտենան, եթե գտնեն որևէ լուծում, որ հնարավոր լինի թեկուզ ժամանակավոր այդ պիսական կաղամուկյով կհաստատեն, կհաստատեն։ Եթե չէ, այնուամենայնիվ, ինչպես նշեցի, դաշտում տեխնիկան ամեն աշխատում է, որ դաշտային ճանապարհը մոտի 5.5 կիլոմետր վերականգնենք, շրջանապատենք, կարողանանք երթևեկել դառնալ։ Դե կարծում եմ իսկապես այն տեղերում, որտեղ որևէ կապ հնարավոր չի լինի վերականգնել մի շաբաթում, պետք է ուղղաթիռներով այնտեղ մատակարարումներ ապահովել ապրանքներին, ինձ թվում է տարող ունակությունը և հնարավորությունը բավարարա, որպեսզի մենք այդ խնդիրը լուծենք, այդտեղ ուղղակի վայրեջքի հարթակներ է պետք նախատեսել, եթե նման բանի անհրաժեշտություն լինի, որպեսզի արդյունավետ այդ ուղին գործի։ Ես ներողություն եմ խնդրում, ես երկաթուղու հետ կապված բաց թողեցի, մենք հաշվարկ ունենք, թե ինչ ժամկետում հնարավոր կլինի երկաթուղու լիարժեք աշխատանքը վերականգնել։ Հիմա այսինքն երկաթուղին ես ճիշտ եմ հասկանում, որ կտրված է, գնացք չի կարող անցնել որոշակի հատվածներով։ Այո, չի կարող անցնել, հատկապես Այունից դեպի Սանահին կայարան հատվածներ, որ ընդհանուր 27 կիլոմետր է, և այդ 27 կիլոմետրի տարբեր հատվածներ են վնասված, ինչպես նշեցի, ընդհանուր մոտ 2.5 կիլոմետր։ Այսօր և այստեղի մասնագետները և նաև դրսից են մասնագետները դավիրել, երեկոյան կհասնեն այստեղ, որվա ընթացքում և ավանդով կարողանալ հիմնական պատկերը տալ, բայց վնասվածները բավական լուրջ են և շաբաթներ պահանջել վերականգնելու համար։ Իսկ կտրված գյուղերի հետ կապված, ինձ թվում է առողջապահության նախարարության հետ էլ պետք է խոսել, որ եթե շտապօգնության և այլնի անհրաժեշտությունը լինի, այդտեղ մենք սանավիացիան հնարավոր լինի օպերատիվ աշխատել, որ եթե շտապօգնության անհրաժեշտությունը լինի, այդ հարցերն էլ կարողանանք հրատապ ձևով լուծել։ Մենք նախնական այդպիսի քննարկումներ ունեցել ենք, եթե կարիք լինի, ես ինչպես նշեցի, բարձր անցողականություն ունեցող մեքենաներով հնարավոր է կապանստապել, երեք այդ մեթոդով… Ներողություն եմ խնդրում, այդ բարձր անցանելության մեքենաներով բոլոր բնակավայրերի դեպքում է հնարավոր դառնում, հա, շատ լավ։ Մենք երբ որ այդ 5.5 կիլոմետրը երբ որ անցում ենք կատարում, արդեն մնացած բնակավայրերը իրար մեջ ճանապարհներն են ասֆալտապատ և իրար հետ կապված են, երեք նաև այդ մեթոդով, ինչպես նշվեց, մեր ռիթմին տեղափոխվեց դիվանը։ Շատ լավ, իսկ առողջապահական հաստատություններ ունենք, որ գործունեությունը դադարեցվել է այս բանի հեղեղման պատճառով։ Ոչ, ոչ, ունենք։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ։ Հիմա վնասների համեցեք, պարոն Հարությունյան, ինչ ունեիք ասելու։
Պան Վարչապետ, եթե թույլ տաք, ես պան Սամասյան, ես ճիշտ լսեցի, որ Բագրատաշեն այդ այրում հատվածը Ղարաբաղից աշխատի։ Եթե մենք հնարավորություն ունենանք մի քիչ ավելի շուտ, ասենք ժամ առաջ, որովհետև Գոգավանը եւ Բաբրան բավականին ուշ խնդիրներ են ստեղծել հատկապես վրացական կողմից եւ 3 կիլոմետրանոց հեռվել կային, ուղղակի չեն կարողանում ֆիզիկապես պատրաստել։ Եթե դեռ ժամ առաջ հնարավորություն ունենանք բացելու, շատ լավ։ Բայց ես սխալ հասկացա, որ արդեն բացվել է, թե չէ։ Արդեն երկեն է կելի հատվածը, բայց հիմա նաև Հարավային դեպարտամենտ բինադրամի տնորեն է դիշետով հիմի այնպես ճանապարհիներ, իրացը պետք է դիտարկել հետո գնա այնպես, նորից գնային, հայտարարություն է տարածել, բայց ինքը արդեն երկեն է կելի երկրնականների և մարդատարների համար։ Չատ ավ, դե պետք է ճանապարհներ ընդեղ ընդհանրապես տիղմի շերտ կա եւ այլն, պետք է մաքրել, որպեսզի պատշաճ իրադրություն ստեղծվի։ Իսկ Ալավերդիում եւ Տաշիրում այդ հատվածների մաքրման աշխատանքներ սկսել են, թե դեռ վաղա դրա մասին խոսել են։ Որոշ հատվածներում սկսել են, որտեղ արդեն հնարավորություն կա, ինչպես նաեւ դուք նշեցիք վնասվածքների հետ կապված կան արդեն հանձնաժողովներ, նաև պետի գործընկերներին են խնդրել պետի մասնագետները ներգրավեն, և հիմա դուք երեք տեսակ Ալավերդիում, հատկապես Թումանյան փողոցում մի շարք խանութներ, տարբեր բիզնես գործներ ծավալով ընկերություններ վնասներ են կրել, և լավ առավոտից իրենց հետ աշխատում են Մարտկանի համայնքապետարանի աշխատակիցները, տվյալները հավաքագրում են, որպեսզի պետի գործընկերների հետ կարողանան գործակալել նաև այդ հիմա Ալավերդիում եւ Տաշիրում են հատվածները, որ երեք իմացի պահին դեռ ջրի տակ են, ջուրը նահանջել է, թե էլի թաղամասերում փողոցներում ջրեր կան։ Բավականին նահանջել է, կարծես նախորդ գիշերվանից սկսած մինչև 3-3-ական մոտ 80 սանտիմետր ջրի նվազում ունեին, իսկ այս գիշերել մոտ 25-30 սանտիմետր, ընդհանուր մոտ 45 սանտիմետր արդեն նվազում ունեն, և մի շարք հատվածներ ձեր տեսնելուց հետո հիմա բավական ջուրը նահանջել է, և ես նշեցի 3-ական շենքի բակեր, որտեղ ջրի մակարդակը գետի ջրի մակարդակին հավասար է։ Հիմա երբ որ գետի ջրի մակարդակը իջել է, արդեն փրկարար ծառայության գործընկերները նրանց բոմբերի միջոցով այդ բակերի ջուրը մղում են դեպի գետ, փորձելով նաև այն մեքենաները, որոնք ջրածածկ էին, դրանք արդեն սկսեն դուրս բերել բակերին։ Շատ լավ, հիմա հարգելի գործընկերներ, վնասների հաշվառում արդեն սկսել ենք, սկսում ենք, ոնց ենք իրականացնելու այդ աշխատանքը, և օպերատիվ շտաբը, նախ ես ճիշտ հասկացա, որ առնվազն ինչ պայմանավորվեցինք երեք, պարոն Սամասյան, երեք իմ հանձնարարականներ, որ առաջին հերթին կարճաժամկետ կարիքները գույքագրել և 24 ժամվա ընթացքում հրատապության ռեժիմով իրականացնել, և երկրորդը արդեն միջնաժամկետ և երկարաժամկետ, բայց ընդհանուր առմամբ հիմա կարևորը, որպեսզի մենք վնասների հաշվարկ օբյեկտիվ կարողանանք իրականացնել, այս կապակցությամբ ինչ աշխատանք է արվել և արվում, դեռ նոր պիտի մոտենանք այս հարցին, հա։ Որոշակի աշխատանքներ արդեն իրականացվել են, որ մենք գիտենք, ենթադրենք ռեստորաններ, գազալուսակարաններ կամ բենզալուսակարաններ, որոնք կամ ամբողջովին կամ մասնակի վնասվել են, այսինքն բնակավայր առ բնակավայր կամ ճամբիերին առկա շենքիությունների բիզնես որոշակի գործունեության մասին տվյալները սկսել ենք հավաքագրել։ Ինչպես նշեցի, առավոտից սկսած մարտետանի և համայնքապետարանի թիմը արդեն պետք է համագործակցությամբ Ալավերդու Թումանյան փողոցի մի շարք հասցեներում սկսել է աշխատանքը։ Ներողություն, այսինքն հանձնաժողովներ ձևավորվել են արդեն, որպես այդ վնասի հաշվարկը իրականացվի։ Այո, արդեն հավաքական աշխատանքները սկսել են, բայց նաև շատ են դաշտերում ենթադրյալ մեծ աշխատանք, մի ինչպես նշեցի, այգիներ կամ վնասված հողատարածքներ կամ մենք Տաշիրում ունենք նաև դոմերի հետ կապված անասունների, ձկնաբուծարանի, այսինքն տարբեր տնտեսություններ են վնասվել, և արդեն համայնքներն ու մարզպետարանները այդ ուղղությամբ աշխատանքները սկսել են դիտարկել, խնդիրները դիտարկել։ Հիմա այս պայմանությամբ ձեր գնահատմամբ մենք միջազգային աջակցություն խնդրելու կարիք ունենք, թե դեռ մեզ համար կառավարելի է իրադրությունը։ Պարոն Վարդապետ, կարող եմ հետևյալն ասել, որ
եւ ցավալների առումով, եւ ժամանակային առումով, եւ ֆինանսական առումով հսկայական վնասներ է դրել։ Եվ վնասների մի մասը նույնիսկ վերտեսանելի չէ, մենք ուղղակի պատկերացնում ենք, որ դրանք վնասվել են։ Ինչպես նշեցի, 14-ից ավել կամուրջներ կան, որոնց մեջ 5-6 կամուրջը բավական խոշոր կամուրջներ են։ M6 ճանապարհի այդ ակտիվները, իբեք ինքը միջպետական ստանդարտներով կառուցված նորակառուց ճանապարհը ամբողջովին վնասվել է մեծ ծավալի եւ ֆինանսական եւ ժամանակային աշխատանքի պահանջներով։ Երկաթուղին այդ հսկայական այգիները, որոնք ենթադրյալ պետք է փոփոխենք, այսինքն ֆինանսական շատ մեծ բերելին կառավարության վրա, ինչպես նաեւ կազմակերպչական մեծ ծավալի աշխատանքի մեջ սպաս։ Ես թվում է պետք է խոսել արտաքին գործերի նախարարի հետ, եւ ես էլ կխոսեմ, կհանձնարարեմ, որպեսզի մենք տեսնենք, թե ինչ միջազգային ֆինանսատեխնիկական աջակցություն, որպեսզի վնասները վերականգնենք։ Պարոն Սամսոնյան, համեցեք։ Կընտրեմ մեզ հետ գործընկերների մի հանրական, փորձենք հասկանալ արդյոք քաղաքական դրություն պետք է հայտարարել, թե չէ։ Եստեղ կարծես բացի ֆորմալ մասը արտակարգ դրության ռեժիմում որոշակի կարգավորումներ կան։ Շատ լավ, պարոն Հարությունյան, հանձնարարենք, որ արտադատության նախարարությունը եւ վարչապետի աշխատակազմը այդ հարցով եզրակացություն տա, եթե դա մեր գործերի ընթացքին կնպաստի, կարծում եմ մեծ խնդիր չի նման որոշում կայացնելը, բայց համապատասխան հիմնավորումներով։ Պարոն Սանոսյան, հիմա այս աշխատանքի արդյունքում նաեւ մենք սպասում ենք առաջարկություններ օպերատիվ շտաբի կողմից, թե մենք ինչ աջակցության, ինչ ծրագրեր պետք է անենք նաեւ տուշած բնակավայրերին, բնակիչներին, ընկերություններին եւ այդպես շարունակ։ Իհարկե, այստեղ էլ եմ ասում, շատ կարևոր է, որ վնասի հաշվարկը եւ վնաս կրած սուբյեկտների եւ օբյեկտների հաշվառումը իրականացվի ճշգրիտ, որպեսզի մենք մեծ խնդիրների առաջ այս առումով չկանգնենք, որպեսզի նաեւ ամեն ինչ ճիշտ լինի, օրինական լինի, արդար լինի։ Իհարկե, ակնհայտ է, որ ահռելի են վնասները, բայց նաև մենք այս աղետի հետևանքով պետք է նաև անդրադառնանք աղետների կանխարգելման մեր այն մեխանիզմներին, որոնք մենք ունենք, եւ հասկանանք այդ մեխանիզմները ինչքանով են արդյունավետ։ Ինչ այլ խնդիրներ կան, համեցեք, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, պարոն Վարդասյան, ես կընտրեի հաշվառումով այս բանի, որ մի շարք հարցեր կան, որոնք առանձնություններ են պահանջում, նաև որոշակի ֆինանսավորման կարիք կլինի։ Մեր նախորդ փորձերից ելնելով, Ավուշի եւ Լոկա մարտպետարանին մենք որոշակի գումար հավաքացնենք առաջնային հարցեր լուծելու, դրանք մեր սոցիալական, սննդային կամ հյուրանոցային ծախսերի, այսինքն այն խնդիրները, որոնք իհարկե կան, տեղում գործընկերները ֆինանսական որոշակի միջոցներ ունենան, կարողանան այդ հարցերը կարգավորել։ Մենք նման փորձ ունենք կառավարական կառավարության ղեկավար Միստոկ Բիեսու մարզի գումար հավաքացնել որոշակի ճապապանիներով առաջին առաջնական ծախսերի համար, որպեսզի չկունենան։ Շատ լավ, համեցեք, պարոն Հարությունյան։ Հավարտապետ, քանի որ ինտերակալը բախաչատրյանը հանձնաժողովում է, պարոն Սանոսյան, իրան հանձնարարականը տրված է օպերատիվ հետ առումով ինչ հարցեր լինում են, խնդրում եմ իրեն տեղեկացնել, հանձնարարականը տրված է հետ առումով։ Դե օրվա ընթացքում այսօր անպայման ապահովեք, անպայման։ Համեցեք, պարոն Սանոսյան, էլ ինչ ունեիք ասելու։ Շատ լավ, պարոն Վարդասյան, երեք նաև կարմիր փաչին կամավորներն էին այստեղ, երեք այդ պահին մեծ անելիք չկա, բայց կոնտակտային համբերով իրար կապել ենք, և այսօր մոտ 50 կամավորների կտնենք ներգրավել, որոնք հատկապես օգնեն մեր այն քաղաքացիներին, որոնց տներում կամ այդ խանութների հատվածում կա որոշակի աշխատանքներ անելու, թե կենտաժերերի ծիվայով մարտելու, որոշակի հարցերով աջակցել, այսինքն նաև կամավորներն են, ովքեր պատրաստվել աշխատել իրենց հետ մեկ համագործակցել։ Միչալով ձերեք ինձ այդ մասին ասցին, որ սոցիալական ցանցերում էլ այդպիսի գրառումներ կան, եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը կամավորների հավաքագրման ցանց ունի, որոշակի մեխանիզմ ունի, այդտեղ էլ է պետք նայել, եթե անհրաժեշտությունը կա,
աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար հետ խոսեք, պարոն Սամրասյան, եւ ըստ այդմ մենք ուղղակի ճուզեցանք երեք, որ մարդկանց մեծ հոսք լինի, որովհետեւ երեք եստեղում էլ տեսա, որ իրականում աշխատանքը սпасելնա, որ ջրերը իջնեն, եւ հիմա եթե ջրերը իջնել են եւ իջել են եւ աշխատանքի ճակատ կա, գնահատեք պարոն Սամրասյան, դուք եթե կամավորների ներգրավման անհրաժեշտությունը լինի, Մկրտչյանի հետ էլ խոսեք, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի, որպեսզի այդ հարցը նույնպես ինստիտուցիոնալ ձևով լուծենք։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ երեք կատարած օպերատիվ աշխատանքի համար։ Ես ըստ էության բոլոր տեղերում եղա եւ տեսա, որ մեր ծառայությունները եւ մեր մարմինները, տեղական ինքնակառավարման մարմինները, մարզպետարանները, փրկարար ծառայությունը օպերատիվ ձևով աշխատել են, արձագանքել են։ Ես անկեղծ ասեմ, իմ տպավորությունը ներեկվայից, որ իսկապես ես քաղաքացիների հետ շփվելուց էլ ասացի, ու իրանք է ոնց որ կիսեցին այդ տեսակետը, որ աղետի վնասները եւ հետևանքները կարող են շատ ավելի ծանր լինել, բայց նաեւ օպերատիվ աշխատանքը, որ ուշ երեկոյից կես գիշերից բոլոր մարմինները ճշգրիտ ժամանակին արձագանքել են, մեզ հնարավորություն է տվել, որպեսզի հնարավորինս մեղմվի այն վնասը, որը աղետը կարող է տալ։ Հիմա այո, պետք է կենտրոնանանք, ինչպես պարոն Սամսոնյան երեք հանձնարարեցի, երեք շերտի բաժանենք. կարճաժամկետ կարիքներ, շատ արագ արձագանք, միջնաժամկետ կարիքներ եւ երկարաժամկետներ, որտեղ մենք հետեւություններ անենք նաեւ մեր ճանապարհաշինական, քաղաքաշինական ստանդարտների մեջ, եթե ինչ որ վերանայումներ պետք է անենք այս աղետի հետևանքները վերլուծելով, այդ աշխատանքն էլ անպայման պետք է արվի։ Իհարկե օպերատիվ շտաբը պետք է դառնա այն կենտրոնը, որտեղ տեղեկատվությունը կենտրոնանում է, եւ համապատասխան ձևով արդեն ձեր առաջարկներով նաեւ հանձնարարականներ կտրվեն, որպեսզի այդ բոլոր ուղղություններով մենք շարունակենք նաև երկարաժամկետ աշխատանքը։ Եվ աջակցության ծրագրերի վերաբերյալ ես էլի կարճաժամկետ, որովհետև կարճաժամկետ ինչ նկատի ունեմ, հնարավոր մարդկանց պետք է տակթեի հասցնենք, տակ սնունդ հասցնեն, տակ հագուստ հասցնեն, դա ամենահրատապը։ Միջնաժամկետ հասված վնասների մեղմման որոշակի միջոցառումներ, այնտեղ արդեն մեղմում, աջակցություն, փոխհատուցում, ինչ ռեժիմներ պետք է լինեն, որովհետև ես կռահում եմ, որ դեպքերը նույնական, նույնանման չեն լինի, եւ մենք անհրաժեշտություն կունենանք մի քանի մոտեցում ցուցաբերել, եւ իհարկե ենթակառուցվածքների վերականգնումը, պարոն Սամրասյան, դա ռազմավարական անհրաժեշտություն է, այստեղ պետք է խնդրեմ, որ մաքսիմալ արագ այն գործընկերները, իսկան աշխատել ենք, արդեն գիտենք ովքեր են ամենապրոֆեսիոնալ եւ հուսալի գործընկերները, իրենց հետ պետք է կապ հաստատել, չնայած հասկանում եմ, ենթադրում եմ, որ բոլորը տարբեր պայմանագրերով ծանրաբեռնված են, բայց այնուամենայնիվ պետք է ռեսուրս կենտրոնացնել այս հրատապ խնդիրները, մեր հաղորդակցությունը ներ հանրապետական եւ միջպետական դիարժեք ապահովելու համար։ Շնորհակալ եմ շատ։ Այսքանը։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաեւ բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։